O vasë cvali kapitalist. Ես այս աշխարհը մենes բենամուս տղա չեմ տեսել ոտ։ Ազգով դակով բացածներ լստել են տանիքի վրա։ Էդ կա բենամուս ձևը վիան պահի։ Քիտ տղա արա էդի։ Իքնը պիտի դեր կարա հավարան էդի տղա, հա։ Ու պիտի մեզ դեր կարա ստի, հա։ Կոմիկներով հավացվել եք իշխանություն եք սարքը տղեք ինուս մեկ կորտեք, հա։ Մեկը մի բրատոն, մեկը ես իմի։ Մադա դա երկրորդ խոսքը ասել ման ես դեմ բան չեմ Ներողություն եմ խնդրում բոլորիցս այս սրահում։ Ներողություն եմ խնդրում բոլորիցս այս սրահում։ Եվ ես հայտարարում եմ, որ